Ինչու եք վախենում մահից։ Հողի համար ես հենց հիմա պատրաստ եմ մեռնելու։ Հողի, ազգի համար։ Ես ոչ մի անգամ չեմ գնա։ Երևանի օտանավակայանում իջնեմ, ասեմ. Գետաշենը հանձնեցի։ Ես այստեղ կմեռնեմ, այդ բանը չեմ անի։ Գետաշենը կդատարկվի միայն իմ դիակի վրայով։ Վերջին անգամ, երբ Թաթուլը գալիս է Երևան, գնալիս բառացիորեն ասում է հետևյալը. Գիտեմ, որ Երևան այլևս չեմ գա։ Ինձ կբերեն։